Ով է մեղավոր, երբ վերամշակող գործարանն իր քմաճիկով որոշում է մթերել, բեր կամ ոչ, գյուղատնտեսության փոխնախարարն օրինակ այսօր լրագրողների հետ հանդիպման ընթացքում առաջարկել է հետաքննություն իրականացնել պարզելու համար, թե ոչ ճիշտ աշխատող գործարանների թիկունքում ովքեր են կանգնած։ Գյուղատնտեսության նախարարությունն ըստ Ռոբերտ Մակարյանի թեև իրավական լծակներ չունի նրանց վրա ազդելու, սակայն փորձում է հարցը լուծել հորդոր պահանջների ձևով։ Նման միջամտություն գերատեսչությունն արդեն արել է, որոշ կազմակերպություններից պահանջելով ժամկետի շուտ և ոչ ցածր գնով կազմակերպել մթերումը։ Գյուղատնտեսության նախարարի հրամանով ստեղծվել է օպերատիվ շտաբ, որը հետևում է բերքահավաքի մթերումների արտահանման գործընթացի պատշաճ կազմակերպումը։ Այս տարի թե մթերման, թե արտահանման պահանջարկը անցյալ տարվա համեմատ ավելի մեծ է, ինչ վերաբերում է խաղողի մթերմանը, դեռևս գին չի որոշվել, սակայն այն անցյալ տարվա գնից 131 դրամից պակաս չի լինի։ Այս տարի արդեն կնքվել է ավելի քան 5000 պայմանագիր, որով գյուղացիներն ու մթերողները պարտավորվում են կազմակերպել խաղողի ու պտուղ բանջարեղենի իրացման գործընթացը։ Պայմանագրերի շրջանակներում գյուղացիներին տրամադրվում են օգնություններ, կանխավճարներ, մասնավորապես 195 ուրեմն միլիոն դրամի կանխավճար է տրամադրվել, 212 միլիոն դրամի բուժանյութ եւ այլ օժանդակություն։ Այժմ այդ պայմանագրերի կնքման գործընթացը շարունակվում է։ Մենք մեր առջև նպատակ ենք դրել այդ պայմանագրերի կնքման գործընթացը հասցնել 100%-ի, որովհետև դա դրանից է կախված տվյալ գյուղացին, ուրեմն երաշխավորված իր բերքը կիրացնի, ինչպես նաև վերամշակողը, ուրեմն այդ բերքահավաքի բուռն շրջանում չի ունենա ուրեմն հումքի խնդիր։